Վերջին օրերին քաղաքական եւ փորձագիտական տեսակետը գեներացվում, որ եթե Ռուսաստանը որոշի, Ադրբեջանը Սյունիքում ուժով կբացի միջանցքը, ուստի չարյած փոքրագույնը միջանցքի եզգողությունը Ռուսաստանին հանձնելն է։ Ոչ ոք, կարծես, չի փորձում անդրադառնալ ոչ պակաս կարևոր մի հարցի, իսկ միջանցքի գլխավոր շահառու Թուրքիան համաձայն է, որ Ադրբեջանի եւ Կենտրոնական Ասիայի երկրների հետ իր հաղորդակցությունը ռուսական հսկողության տակ գտնվի։ Անադոլու պետական գործակալությունը օրերս խմբագրական վերլուծություն է հրապարակել, որն անդրադառնում է Եվրամիություն Կենտրոնական Ասիա հաղորդակցության խնդրին։ Այսպես կոչված միջին միջանցքն արդեն գործում է։ Կենտրոնական Ասիայից բեռները հասնում են Ադրբեջան, Բաքու, Կարս, Երկաթուղով, Թուրքիա, իսկ այնտեղից Եվրամիության երկրներ։ Եվրահանձնաժողովը որոշել է 10 միլիարդ եվրո ծախսել արդիականացնելու լոգիստիկան։ Թե ինչ է դա նշանակում, կիմանան մասնագետները։ Էական է, որ Թուրքիայի պաշտոնական խոսափող լրատվամիջոցն ընդգծում է, որ Կենտրոնական Ասիա Եվրամիություն բեռնափոխադրումների ամենակարճ երթուղին Ադրբեջան-Թուրքիան է, որ կգործի եւ բացվի Զանգեզուրի միջանցքը։ Չնայած Եվրամիության հետ Թուրքիայի հարաբերությունները բարդ են, բայց ապրանքաշրջանառություն եւ առևտրի ծավալներ, գիտեք, դրանք աճում են ու աճում։ Հասկացվում է, որ Բաքու, Կարս, Երկաթուղու թողունակությունը, Կենտրոնական Ասիա, Թուրքիա, Եվրամիություն ապրանքաշրջանառության ծավալների մեծացման հեռանկարին չի համապատասխանում։ Կա երկրորդ գծի անհրաժեշտություն։ Եվրահանձնաժողովի նախատեսած 10 միլիարդ եվրոյի ծախսերում Սյունիքում հաղորդակցության վերականգնման ծրագիր կա, քննարկվում է։ Ֆրանսիայի հասցեին Իլհամ Ալիևի հերետորաբանությունը դեռևս վկայություն չէ, որ Բաքուն Բրյուսելի հետ Զանգեզուրի միջանցքի թեմա չի քննարկում կամ Եվրամիությունը միանշանակորեն սատարում է միջանցքի նկատմամբ Հայաստանի բացարձակ իշխանությանը։ Հակառակ դեպքում Անադոլուի խմբագրականը չեր եզրափակվի նման բազմանշանակ ձևակերպումով, ինչ երթուղով կտեղափոխվեն Մետաքսը եւ համեմունքները կապրենք, կտեսնենք։ Կանխա տրամադրվածությունը, որ ռուս-թուրքական շահերը համընկնում են եւ Մոսկվան զոհաբերում է Հայաստանի ինքնիշխանությունը կամ չարյած փոքրագույնը ռուս-թուրքական համաձայնությունների միջակայքում հնարավորինս նվազ կորուստներով տեղավորելն է, իրական քաղաքականության հետ կարծես առնչություն չունեն։ Եթե ամեն ինչ այդքան հեշտ ու պարզունակ լիներ, ապա իրավիճակն այսքան բարդ ու բազմապլան եւ բազմաշերտ չեր լինի։ Ի վերջո երևի պետք է ընդունել, որ Ալիևը քաղաքական կամիկազե չէ եւ 2020 թվականի սեպտեմբերի 27-ի հարձակման հրամանը համաձայնությունների դրսևորում էր։ Այլ բան է, որ մենք խնդիրներից տեսնում ենք այն, ինչ ջրի երեսին է, իսկ ինչ կա խորքում։ Մյունխենում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումն Իլհամ Ալիևը դրական է գնահատել, բայց սահմանին իրավիճակն ավելի անկայուն է, քան մինչև Մյունխենն էր։ Ռուսաստանն է Ալիևին դրդում գնալ լարվածության, իսկ Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելն ինչու չի արձագանքում։ Հարցն ամենևին ռետորական չէ։ Telegram ալիքներից մեկի տեղեկացմամբ Ուկրաինայի նախագահ Զելենսկին մոտ ժամանակներս կայցելի Հայաստան։ Այլ աղբյուրներ հայտնում են, որ այցը տարածաշրջանային է։ Ուկրաինայի նախագահը կլինի նաև Բաքվում։ Փորձագիտական եւ քաղաքական որոշակի շրջանակների արձագանքը գերազանցապես բացասական է, իսկ սոցիալական մեդիայի օգտատերերից շատերը պարզապես աղետ են գուժում, նկատի ունենալով Ռուսաստանի կանխատեսելի արձագանքը։ Կայցելի Զելենսկին Երևան եւ Բաքու, Հայաստանի եւ Ադրբեջանի պաշտոնական աղբյուրներն առայժմ ոչ հաստատում են, ոչ երկու։ Հայտնի է, որ Մյունխենի անվտանգության համաժողովի գողասրահներում կայացել է Զելենսկի-Ալիև հանդիպումը, որի մասին տեղեկատվությունը չափազանց սուղ է։ Նախորդին Բաքվից Ուկրաինայի է առաքվել մարդասիրական օգնության հերթական խմբականակը։ Ադրբեջանն Ուկրաինային նաև ականազերծող տեխնիկա է հատկացրել, ինչպես նաև էլեկտրասնուցման ենթակառուցվածքների վերանորոգման սարքավորում էր։ Մյունխենի անվտանգության խորհրդաժողովից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը վերահաստատել է, որ Ուկրաինայի դեմ պատերազմում Հայաստանն Ռուսաստանի դաշնակիցը չէ, բայց ավելի կարևոր է, որ նա ռուս-ուկրաինական պատերազմը գնահատում է որպես Ալմաթիի հռչակագրի խախտում։
Ucraina e hartul meu, asta. Merg în calumă, e ca vor. Almatii, hârceapa ghidna, himca, merg ancahuțunere, ceana celu, tarați ca în ambahcea ca însunere, ceana celu. E nu ină pe ca metra în banuțeam, gorțina e Ucraina e de cum vor e tuhtă vera avea urma boloris. E vete da candum, e gurem care candbi amenici. E vete sa să nemna e vor. Ucraina e harțov, dar și ați văzut ce masă, vor Hayastana, Ucraina e harțov, Rusastan e dașna chiță, ci. E să mă eram chiar să zic că șumna, e vezi, în orice vor de la masina asumem, arăci în cam masă ne merg cu tare arăci, e și ați țavu meng. Իրավական առումով վարչապետը ճիշտ է, որովհետև պատերազմն ընթանում է Ուկրաինայի միջազգայնորեն ճանաչված տարածքում, խախտված են այն սահմանները, որ Ռուսաստանը պարտավոր է հարգել։ Ուկրաինայի նախագահն անշուշտ ինքն ունի արտաքին աջակցության խիստ կարիք, բայց նրա քաղաքական ուղերձը կարող է օգտակար լինել։ Զելենսկին Մյունխենի անվտանգության խորհրդաժողովից հետո վերստին պնդել է, որ Ռուսաստանի պայմաններով բանակցություններ չեն լինելու, իսկ Ռուսաստանի պայմանները հայտնի են եւ իրավաքաղաքական իմաստով հանգում են նրան, որ ներկայիս Ուկրաինան ամենևին էլ ուկրաինական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը չէ։ Հայաստանի հանդեպ եւ Հայաստանի վերաբերյալ գրեթե նույնն է ասում Ալիևը։ Եթե Զելենսկին այցելի Երևան եւ Բաքու, ապա կհայտարարի, որ հայ-ադրբեջանական կարգավորման հիմք պետք է հանդիսանա անկախ պետությունների համագործակցության կազմավորման պայմանագիրը կամ Ալմատիի հրճակագիրը։ Ղրիմի եւ Դոնբասի ռուս կամ ռուսախոս բնակչության ինքնորոշման հարցում Ուկրաինան եւ Ադրբեջանը բնականաբար դաշնակիցներ են։ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունից եւ ուկրաինական խորհրդային սոցիալիստական հանրապետությունից ժառանգած տարածքների պահպանման առումով Հայաստանը եւ Ուկրաինան կարող են, եթե ոչ դաշնակիցներ, ապա գոնե իրավաքաղաքական նույն հարթակի, նույն պլատֆորմի կողմեր լինել։ Խնդիրն այս դեպքում Զելենսկիի անձը կամ նրա քաղաքական ռենոմեն չէ, այլ թե որքանով է ամուր Կիևի հաստատակամությունը։ Ըստ երևույթին Ուկրաինայի նախագահի հարավկովկասյան հնարավոր հայտնությունն անձնական նախաձեռնություն չէ կամ միայն անձնական չէ։ Արդյոք նա Ալիևին բանակցությունների արևմտյան հարթակ վերադառնալու հորդոր ունի։ Արևմուտքում համարում են, որ Ալիևը ռուսական գործոնի է վերածվել, կամ Հայաստանի նկատմամբ նրա ագրեսիվ քաղաքականությունը նպաստում է հետխորհրդային տարածքն ինտեգրելու Մոսկվայի աշխարհակահաղաղական նախագծին։ Իդե, փետրվարի 24-ին Բաքվում Ուկրաինայի դեսպանատունը ռուս-ուկրաինական պատերազմի երկրորդ տարելիցի առիթով հայտարարություն էր տարածել, որտեղ Ադրբեջանի, նրա իշխանությունների եւ ժողովրդի հասցեին երախտիքի, նույնիսկ արարողակարգային շնորհակալության ոչ մի բառ չկար։ Ադրբեջանում Ուկրաինայի դիվանագիտական ներկայացուցչությունը երախտագիտություն էր հայտնում առասարակ բոլոր բարեկամներին, ում աջակցության շնորհիվ Ուկրաինան ոչ միայն դիմակայել, այլև ավելի է ամրապնդվել։ Հայտարարությունը չէր անդրադարձել ադրբեջանա-ուկրաինական հարաբերություններին, դրանց հետագա զարգացման եւ խորացման հնարավորություններին, ինչպես ընդունված է նման առիթներին եւ դեպքերում։ Թե ինչ ուղերձ էր պարունակում այդ հայտարարությունը, Ադրբեջանի պատկան մարմինները եւ փորձագիտական հանրությունը գերադասեց լռել։ Հաջորդեց տեղեկատվական արտահոսք, որ Ուկրաինայի նախագահ Զելենսկին առաջիկայում պատրաստվում է այցելել Բաքու եւ Երևան։ Ադրբեջանական մամուլի արձագանքը չափազանց բնութագրական էր։ Բաքվում գերադասեցին տպավորություն թողնել, որ Զելենսկին այցելում է Երևան, իսկ Մոսկվան սպառնում Հայաստանին։ Այսօր Ուկրաինայի նախագահ Զելենսկին Ուկրաինա 2024 թվական խորհրդաժողովին ելույթում խոսել է նաև Ադրբեջանի մասին։ Ադրբեջանը սատարում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանը սուվերեն իրավունքների եւ խաղաղության կողմնակից է։ Մյուս կողմից իհարկե մենք ուրախ կլինեինք, եթե դա հնարավոր է խաղաղության ֆորումին Ադրբեջանի ներկայությամբ, ասել է Ուկրաինայի նախագահ Զելենսկին։ Ադրբեջանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանն ի դեպ այդ ֆորումին հրավիրված չէ։ Честно кажучи, для нас сьогодні, дякую за запитання. Для нас дуже важливо, щоб ми були б щасливі, якщо б Азербайджан підтримував нас
в формулі миру. Ми говорили з президентом. Мені здається, що він буде підтримувати нас, тому що Азербайджан підтримує територіальну цілісність України. Це перше. Друге, ми говоримо про глобальний південь. Для нас дуже важливо мати їх на борту формули миру і мирного саміту. Ми над цим працюємо. І є держави, які ви знаєте, що вони досі балансують і трішки вагаються в Латинській Америці, в Африці. І ми працюємо над тим, щоб вони обрали сторону, саме сторону миру. Զելենսկու հայտարարությունը, եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք, շախմատայինի, ապա կստացվի, որ Զելենսկին Իլհամ Ալիևին շախ է հայտարարել. Այո, Ադրբեջանը խոսքով ճանաչում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, հարգում է նրա ինքնիշխանությունը, բայց ինչպես ադրբեջանցիներն ասում, ահա քարը, ահա կշերքը. Շվեյցարիան պատրաստվում է Ուկրաինայի հարցով միջազգային ֆորում կազմակերպել, եւ Զելենսկին փաստացի Ալիևին մասնակցության հրավեր է անում. Պետք է ենթադրել, որ միջազգային ֆորումի գաղափարը ծնվել է Մյունխենի անվտանգության խորհրդաժողովի քննարկումների արդյունքում, եւ Ուկրաինայի նախագահը հավանաբար Ադրբեջանի մասին խոսում է արևմտյան գործընկեր առաջնորդների համաձայնությամբ կամ թերևս կատարում է նրանց հանձնարարությունը։ Շախ ասել Ալիևին։ Եթե Հեյդար Ալիևի որդին Իլհամը մասնակցում է Ուկրաինայի հարցով միջազգային ֆորումին, ապա համերաշխվում է այն ճամբարին, որ հանդես է գալիս միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, առաջին հերթին սահմանների անձեռմխելիությունը եւ տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը հարգելու դիրքերից։ Եթե չի մասնակցում, հայտնվում է հակառակ կողմում, այսինքն նույնականանում է Պուտինի հետ։ Ադրբեջանի համար իրավիճակը դելիկատ է, նաեւ այն առումով, որ այս տարի Բաքվին է անցել ՎՈՄ ժողովրդավարության և տնտեսական զարգացման կազմակերպության նախագահությունը։ Ովքեր չգիտեն, թե ինչ է ՎՈՄ-ը, տեղեկացնեմ։ ՎՈՄ-ը հանդիսանում է տարածաշրջանային կազմակերպություն, որը ստեղծվել է 1997 թվականին, անդամ երկրներն են Վրաստանը, Ուկրաինան, Ադրբեջանը և Մոլդովան։ ՎՈՄ, ինչպես նշեցի, կազմակերպության անդամ են ուրեմն այս երկրները, որոնք եվրոինտեգրման ընտրություն են կատարել։ Այդ երկրներն ամենայն հավանականությամբ կմասնակցեն Ուկրաինայի հարցով շվեյցարական միջազգային ֆորումին։ Ըստ երևույթին կմասնակցի նաև Թուրքիան, որն Ադրբեջանի առաջին լոբիստը եւ բոլոր առումներով հովանավորն է։ Ալիևը կարձագանքի Ուկրաինայի նախագահի բաց հրապարակային շախին։ Ոչ ոք իհարկե միանշանակ չի կարող պնդել, որ Ռուսաստանի ճամբարում գտնվելը վնասաբեր, իսկ արևմտա ուկրաինական դաշինքին հարելը լիովին արդյունավետ ընտրություն է։ Այս պարագայում էական է, թե Ալիևն ինչ կողմնորոշում կդրսևորի եւ որքանով կանխատեսելի կամ անկանխատեսելի կլինեն նրա հետագա հնարավոր քայլերը։ Այս եւ այլ հարցերի շուրջ այս պահին միանալու ենք Ուկրաինա, զրուցելու ենք Ուկրաինայի Խմելնիցկի մարզի հայ համայնքի ղեկավար Սուրեն Ավաքյանի հետ։ Ողջույն ձեզ, պարոն Ավաքյան։ Գիտեմ, վերջին օրերին դուք եւս տեղեկացված եք, որ սպասվում է Ուկրաինայի նախագահի այցը տարածաշրջան։ Ինչ տեղեկություններ ունեք, ինչպես տեղի ունեցավ եւ ինչ հանգամանքներ են աշխատել այս այցը հնարավոր դարձնելու ուղղությամբ։ Նորից բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Համեցեք։ Անկեղծ ասած, ուկրաինական մեդիադաշտում այդքան էլ չի բարձրաձայնվում այս թեման, մի պարզ պատճառով, որ Ուկրաինայի նախագահն չի կարող նախորոք հայտարարել պատճառները, օրը, առավել ևս ժամը իր այցելությունների անվտանգության նկատառումներով։ Այո, անվտանգության նկատառումներով։ Իսկ եթե հաշվի առնենք, որ Հայաստանը ամեն դեպքում համարվում է Ռուսաստանի ռազմավարական գործընկերը, առավել ևս այստեղ շատ լուրջ են մոտենում այդ հարցին և բավականին սուղ է ինֆորմացիան, չնայած որ առաջին իսկ օրվանից ես տեղեկացված եմ իմ ուկրաինացի ընկերների կողմից առաջին հերթին,
որ կայանալու է նման այց։ Այո, իրոք, սկզբից տարածվեց մի տեղեկություն, հետո Ադրբեջանը չհաստատեց, որ նախագահը մեկնելու է նաև Ադրբեջան, բայց եվ այդպես միջև այսօր Հայաստանյան այցը դեռ ուժի մեջ է, բայց ոչ առանց մանրամասնությունների, այսպես ասեմ։ Հայ համայնքի հետ որևէ կապ այս այցի հետ կապված գործընթացներ նախագահի աշխատակազմի կողմից եղել է, չի եղել, համեցեք։ Հասկացա, հասկացա, ուրեմն ասեմ, որ հայ համայնքը, ինչպես գիտենք, ներկայացնում է համաուկրաինական կառույց, Ուկրաինայի հայերի միություն, որի մի մասն է կազմում նաև Խմելնիցկի մարզային համայնքը։ Ես ակտիվ կապի մեջ եմ համայնքի կենտրոնական շտաբի հետ, հիմա մենք գործում ենք որպես շտաբ պատերազմական պայմաններում, և նման նախաձեռնություն ուկրաինական կողմից կամ նախագահի աշխատակազմի կողմից չի եղել։ Դեսպանատան հետ, մեր դեսպանատան հետ էլ կապի մեջ եմ, չի եղել նման նախաձեռնություն նույնիսկ երկխոսության կամ ինչ-որ բաներ համաձայնեցնելու, բայց եվ այնպես ասեմ, որ բավականին սպասված և ցանկալի այց է Ուկրաինայի նախագահի այցը Հայաստան, և բավականին երկար ժամանակ մենք նկատում ենք տեղում ապրող հայերով, նկատում ենք ջերմացումը հարաբերությունների, որը սկսվեց դեռ ամառվանից, և ինչպես գիտենք, Հայաստանի կառավարությունը մի ամիս առաջ մոտ 300 000 դոլարի չափով ուղարկել էր հումանիտար օգնություն դեղորայքի միջոցով, և սա բավականին լայն արձագանք գտավ ուկրաինական տարբեր միջավայրերում, տարբեր աուդիտորիաներում, և բավականին դրական ազդեցություն ունեցավ թեկուս հասարակ ժողովրդի մոտեցումներին, հայ-ուկրաինական հարաբերությունների, եթե միանվագ առաջ ընդունվում էր, միանշանակ ընդունվում էր Հայաստանը որպես Ռուսաստանի դաշնակից, չնայած ունենալով Ուկրաինայում բավականին խորը պատմական արմատներ, բայց եւ այնպես ընդունվում էր որպես հակառակորդ Ուկրաինային Հայաստան պետությունը։ Ի տարբերություն Ադրբեջանի, Ադրբեջանի, որը կարողանում էր այսպես ասած երկու աթոռի միաժամանակ նստել, բայց եվ այնպես մենք հասկանում ենք, որ այս աշխարհը մի արշինով չի չափված, և այնպես չի, որ ասել, հասկանալի է, այսօր քաղաքականությունը երևի թե ասելու արվեստ է ավելի շատ, բայց եվ այնպես ավելի կոնկրետացումներ մտցնելու համար երևի թե կան, այո, այսպիսի լծակներ, ինչպիսին անձնական այցելությունը, և հիմա ինձ թվում է պարզ կլինի Ադրբեջանի մոտեցումները, և Ադրբեջանի հայտարարությունները արդեն տեղում Զելենսկի հետ հանդիպման ժամանակ, և չի կարելի լինել բռնապետ, միևնույն ժամանակ լինել ժողովրդավարական ճամբարում, լինել իմ թշնամու հետ ռազմավարական գործընկեր պատերազմից մի օր առաջ, և հետո ամբողջ աշխարհին համոզել, որ մենք ուկրաինական շահերի կողմնակից ենք, եկել է պահը գործով ապացուցելու։ Եվ փորձել այդ օգնություններով, հումանիտար այսպես աջակցության ծավալներով ինդուլգենցիա գնել ուկրաինական սեր, ուկրաինական համակրանք։ Այո, չի կարող լինել, եկեք մի պահ պատկերացնենք, այո, ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, Հարգելի Արման, ուրեմն, եթե մենք պատկերացնենք, ինչպիսի ահռելի չափերի օգնություն է ստանում Ուկրաինան համաշխարհային, եվրոկապական և ընդհանրապես արևմտյան հանրությունից, արևմտյան կոալիցիայի կողմից, մեզ համար պարզ կլինի, թե ինչքան շնչին են, կոպեկներ են, այսպես ասած, Ադրբեջանի օգնությունը, եթե նրանք չեն կարող այսպես ասած քայլ անել 7 միլիոն դոլարի օգնությամբ, և
բացահայտ հայտարարել, որ ինչպես են թմբկահարում եւ ինչպես են ուրճացնում այդ օկրացումները եւ կարող են կարողանում են իրենց ուրճացնել, բայց եւ այնպես հավատացեք ուկրաինական հասարակությունը բավականին լավ է պատկերացնում տարբերությունը զրոների, հասկանում եք, եթե մենք անընդհատ հասարակության մեջ խոսույթն է շրջապտույտի մեջ քանի տասնյակ միլիարդի ենք սպասում եւ այնտեղ 7 միլիոն դոլարի ինչ-որ օգնություն Ադրբեջանի կողմից, որը միևնույն ժամանակ Ուկրաինայի հասարակության համար շատ պարզ եւ պրիմիտիվ երկրորդ խաղն է խաղում Ռուսաստանին հաջողախոսելու եւ Ռուսաստանի գործընկերը ռազմավարական լինելու, հավատացեք ավելի ճիշտ կլիներ ոչ մի բան չաներ, քան թե ցուցադրական անում են նման քայլեր, որ ավելի կասկածանքի տակ է դնում։ Երկու հարց եւ ամփոփենք, եթե թույլ տաք։ Նախ դուք էլ նշեցիք, որ ուկրաինական հասարակության մեջ շարունակում է դոմինանտ մնալ, գերակայել այն տեսակետը, որ Հայաստանը Ռուսաստանի ուղեցրում է, ռուսական նախագծերում է, հապկանդամ, եվրասիական տնտեսական միության անդամ, այո, եւ վերջին տարիների հայտարարություններին, թեև այսպես գործողություններ չեն հետևել այդ ուղությամբ, այնուամենայնիվ քայլերը Հայաստանի բավական սկսել են ընկալվել եւ ուկրաինական քաղաքական վերնախավում եւ նաեւ ինչու՞ չէ հասարակության մեջ։ Որքանով է այս այցը հնարավոր այցը, եթե այն տեղի ունենա, պահանջված ուկրաինական հասարակության կողմից, որովհետեւ ի վերջո սա չի կարող լինել Զելենսկու անձնական նախաձեռնությունը։ Եվ հարցի երկրորդ բաժինը, որքանով կարող է մենք հասկանալով Ուկրաինայի համաշխարհային նաև կշիռը, կարևորությունը, որը այսօր նաև ինչու՞ չէ եվրոպական քաղաքակրթական աշխարհի թիկունքն է պաշտպանում, այդ արժեքները, ազատության, ժողովրդավարության արժեքները պաշտպանվում են այս պահին Ուկրաինայում Ռուսաստանի հետ պատերազմում։ Կարող էր այս այցը նաև ինչու՞ չէ արևմտյան գործընկերների հորդորով տեղի ունենալ, այդպիսով նաև Հայաստանին ի ցույց դնելով ամբողջ աշխարհի առջև, որ Հայաստանը եւ Ուկրաինան արժեքային ընդհանրություն ունեն եւ ժողովրդավարության, մարդու իրավունքների, ազատությունների հարցում Հայաստանն ու Ուկրաինան նույն ճանապարհին են, նույն էջի վրա են։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես իզուր չէր, որ ասացի, որ առաջին լուրը ինձ ուղարկեց ուկրաինացի գործընկեր, այն մասին, որ դեռ ոչ մի տեղ չկար, բայց նա ինձ ուղարկեց լուրը, որ Զելենսկին պատրաստվում է մեկնել Հայաստան, որպեսզի վերլուծեմ, կամ իրար հետ վերլուծենք հարցը, որ դուք բարձրացրեցիք, եկեք նայենք ավելի խորը կատարվող գործողություններին եւ մեր համար պարզ կլինի եւ պարտադիր չի համարսավներ ավարտել, որպեսզի հասկանանք, որ Ուկրաինան եւ Հայաստանը գտնվում են բացարձակ մի հարթության վրա, ոչ մի հարթակում, բայց մի հարթության վրա, ուղղակի աշխարհագրական տարբեր տեղամասերում, որոնք նույն հարթության վրա են իրենց բարձրությամբ, իրենց կարևորությամբ, իրենց արժեհամակարգերով, սրանք բացարձակ նույն հարթությունն են, եւ ուկրաինական հասարակության կողմից ինչքան էր սպասված էր այնքան, ինչքան սպասված է վերադարձը հարազատ եղբոր կամ քրոջ, եթե զգացմունքային նկարագրով ասեմ, եւ շատ կարեւոր էր եւ շատ սպասված էր այս հանդիպումը, որովհետեւ սա ինչ որ առումով նաեւ ստուգողական աշխատանք է այն տարածաշրջանի համար, որը փորձում է շոշափել Ուկրաինան, եկեք չթերագնահատենք անդրկովկասյան տարածաշրջանը իր կարևորությամբ, եթե այսօր մենք նշում ենք, որ Ուկրաինան փաստորեն պաշտպանում է համաժողովրդական, համամարդկային արժեքները եւ ֆորպոստ է հանդիսանում Եվրոպայի համար,
Արևելյան Եվրոպայում, ապա եկեք հասկանանք Հայաստանի աշխարհագրական դիրքը, Հայաստանի ժողովրդավարական արժեհամակարգի արժեքը մեկ այլ տարածաշրջանում, որն իմ կարծիքով բավականին արժեքավոր է և ոչ քիչ կարևոր, քան ուկրաինական ճակատն է այսօր հյուսիս-արևելյան Եվրոպայում. Դրա համար ինձ թվում է, որ իմ կարծիքով բավականին սպասված է այս այցը և եկեք չմոռանանք, որ Ուկրաինան բավականին լուրջ խաղացող է, այսօր և երկու տարի է պատերազմ մղել մեր պատկերացրած հրեշին դիմակայել, ես ուղղակի չեմ կարող հասկանալ շատ մեր հայ վերլուծաբանների կամ այսպես կոչված քաղաքական գործիչների, նաև ձեզ ավելացնելով, գերա գնահատելով Ռուսաստանին որպես գերտերություն, մի պահ չեն կարողանում փորձել գոնե համեմատական առումով գնահատել Ուկրաինային որպես պետություն, եղբայրներ, եթե այսօր Ուկրաինայի նախագահ ծրագրել է այց, եկեք հպարտանանք, եկեք ծափահարենք, եկեք փնտրենք այն օգուտները, որոնք արդեն միջև գալն է անհրաժեշտ փնտրել, ձևակերպումներ եւ այլն, նաեւ նկատի ունենալով, որ մենք եւս ցեղասպանություն ապրած ժողովուրդ ենք եւ այն, ինչ այսօր տեղի է ունենում Ուկրաինայի հետ, եւս ցեղասպանություն է Ռուսաստանի կողմից եւ որպես ցեղասպանություն ապրած ժողովուրդ եւ պետություն, մենք պարտավորություն ունենք զորակից լինել և աջակից լինել այսօր այդպիսի ճակատագրի ենթարկվող, այդպիսի զողողությունների միջով անցնող բոլոր ժողովուրդներին և հատկապես ուկրաինացիներին, ում հետ մենք նաև անցյալ ունենք, խորհրդային անցյալ ունենք, ուկրաինացիները ահռելի ջանքեր են գործադրել Հայաստանում, երկրաշարժից հետո հսկայական ավաններ եւ քաղաքներ վերակառուցվել են ուղակի ուկրաինացի շինարարների մասնակցությամբ եւ ներգրավմամբ, եւ կարծում եմ գոնե մեզ կապող շատ ավելի այսպես թելեր կան, քան դրանք բաժանող, եւ պիտի դրա մասին էլ վերջին հարցը տամ եւ մենք պիտի այս ամփոփենք։ Գիտեք, վերջերս օրեր առաջ այստեղ ինչ-որ մի քննարկում էր, որտեղ ռուս փորձագետներ կային և մեզ ուղղակի սպառնում էին, որ վերջին կաթիլը կլինի, եթե Զելենսկին գա Հայաստան, և թշնամական, ուրեմն սա կնշանակի, որ Հայաստանը Ռուսաստանի թշնամական ճամբարում է և դա անհետևանք չի անցնի։ Ձեր կարճ մեկնաբանությունը խնդրեմ։ Մինչ կարճ մեկնաբանությանը անցած ձեր խոսքերին ուզում եմ նույնիսկ մի բառով ամեն ասել, այդքան համաձայն եմ, և կավելացնեմ ձեր ասած մտքին, ախր մեր ժողովուրդը զգացմունքային ժողովուրդ են և անցյալին կարճած, մեր պատմությանը կարճած ապրում են ավելի շատ անցյալով, քան ապագայով, այսօրով, և չտեսնել հազարամյա ընդհանուր պատմություն, հազարամյա առանց չափազանցացնելու Ուկրաինայի հետ, եղբայրներ, չի կարելի, դա մեր անցյալը չի, բա մենք չենք սիրում այդ անցյալը, չենք հպարտանում մեր անցյալով, Ուկրաինայում այնպիսի քաղաքակրթական մենք ժառանգություն ունենք հայկական, որ չնկատել, չտեսնել, դա պարզապես անհնարին է։ Դրա համար ես լրիվ հարցը նորից եթե կարելի է կրկնեք, կապված Ռուսաստանի այն փորձագետների, այն դիրքորոշումների հետ, որոնք մեզ սպառնում են։ Պարոն Բաբաջանյան, առաջին օրերին էր, երբ ես պատերազմը սկսելուց երևի մի քանի ամիսներ հետո, երբ հնարավորությունն է, ես նախ մասնակից եմ այսօրվա, մասնակցում եմ այսօրվա պատերազմական գործողություններին, և առաջին հնարավորության ժամանակ Հայաստանի հեռուստատեսությամբ, եթե չեմ հիշում ձեր տաղավարում, հայտարարեցի, որ ասում է Ռուսաստանը, սա վերջին կաթիլն է արդեն, ասում է Ռուսաստանը, ասում է, ասում է, ասում է, ես հիշեցրեցի մի պահ անեկդոտ, երբ
Harevane, Harevanin, asume în șormi ban, bolori, carjateria, anecdote, e fabrica, genume, brăjeschi mod, brăjeschi uaki, e nedehur, talis, asume de două lasa. Nici când trimis. Ai simțit că nu-i seria aici, nu-i categoria ne. Rusastana caroge asel. Rusastana, ciune, mătați la kirp, petacana. Պետական մտածելակերպի զուրկ պետություն է Ռուսաստանը։ Ռուսաստանը լինելով ահռելի հնարավորությունների նման պետություն, այսօր ղեկավարվում է այսպես ռուչնոմ ռեժիմը եւ ինչ որ գաղափարներով փողոցային ինչ որ ոնց են ասում, ինչ որ ենթամշակույթների լեզվով եւ լսել այսօր Ռուսաստանին, Ռուսաստանը վերջին 20 թվականից այս կողմ անընդհատ ասում է եւ նույն լեզվով է ասում եւ ոչ մի ընդհանուր բան չունի նրա ասածը իրականության հետ եւ ժամանակն է արդեն մենք ընդունենք որպես սուղակի ասում է Ռուսաստանն է ասում ես ոչ մի դժվարություն ոչ մի բարդություն ոչ մի սպառնալիք չեմ տեսնում որ կարող է Ռուսաստանը Ուկրաինայի նախագահի հայցի հետ կապված առաջացնել Հայաստանի համար։ Սա լրիվ հերթական բլեֆն է ռուսական եւ ընդհանրապես հաշվի առնել Ռուսաստանի խոսքը որպես պետության խոսք բավարար է։ Բավարար է, իմ կարծիքով արդեն ժամանակն է որ ընդհանրապես։ Լավ, բայց մենք հասկանում ենք որ Ռուսաստանը Ադրբեջանին որպես բուտ գործիկ օգտագործում է Հայաստանի նկատմամբ մշտական, այսպես սպառնալիքը արդյուն պահելու համար։ Հիմա հաշվի առնելով Զելենսկու եւ Ալիևի նաեւ անձնական մտերմությունը, Ուկրաինայի եւ Ադրբեջանի միջև պատմականորեն ձևավորված կապերը, Վուամում և այլ կառույցներում Ադրբեջանի և Ուկրաինայի համատեղ ներկայությունը և անդամ լինելու հանգամանքը։ Կարող է Հայաստանը ակնկալել, որ Ուկրաինան կարող է զսպող գործոն լինել Ադրբեջանի նկատմամբ Ուկրաինայի Ռուսաստանի ձեռքում որպես բուտ գործիկ այս իր ծառայությունը նվազեցնելու կամ թույլ չտալու։ Ինչ խոս կարող է, ինչ խոս նպատակներից մեկը իմ կարծիքով եւ ձեր վերլուծության մեջ հնչեց, սա է Ուկրաինայի այցը Ադրբեջանի ստուգողական աշխատանքի առաջին հերթին Ադրբեջանի համար։ Հայաստանը արդեն հայտարարել է իր մտեցումները եւ արևմտյան աշխարհի համար պետք չի կրկնել եւ բացատրել, որ մենք ժողովրդավարական արժեքների կրողն ենք տարածաշրջանում։ Հիմա շատ կարեւոր ստուգողական է հանձնելու Ադրբեջանը եւ մենք կտեսնենք։ Այո։ Ադրբեջանի գործողությունները Զելենսկու այցից հետո եւ ես բազմիցս առաջարկել եմ հայաստանյան պաշտոնյաների որ կարելի է օգտագործել ուկրաինական գործոնը ոչ միայն Ադրբեջանի զսպացության եւ չափերի մեջ պահելու համար այլ օգտագործել ուկրաինական գործոնը համաշխարհային հանրության աջակցությունը ստանալու ուղղել ուղղորդել դեպի Հայաստան եւ այնինչ նաեւ հիմա արվում է ըստեյության։ Այո, շատ կարեւոր է, շատ կարեւոր է եւ բացառված չի որ սա նաեւ այդ այցն է, որի միջոցով համաշխարհային արևմտյան ավելի շատ արևմտյան գերտերությունները իրենց համար կլեգալիզացնեն իրենց ավելի massայական օգնությունը Հայաստանի։ Եվ այսօր Ուկրաինան նորից եմ ասում, հաշվի չառնել, թե ում հետ է պատերազմ մղում եւ ինչ արդյունքներով Ուկրաինան այսօր top 10-ի մեջ պետություն է, եթե ոչ top 5-ի։ Մենք ուղղակի, քանի որ պիտի նշենք, որ այն պատերազմը եւ այն պատերազմի փորձը, որ հիմա կուտակում է Ուկրաինան, վաղը կարող է մեզ համար չափազանց կարևոր լինել, մենք փորձում ենք բանակ ոտքի հանել, նաև Ուկրաինայի օրինակը մեզ համար չափազանց կարևոր է, եւ այստեղ նաև պիտի ասեմ, որ մեր համայնքի ներգրավվածությունը կարող է մեզ համար շատ հեռահար օգտակարություն բերել։ Ես շատ շնորհակալ եմ այս համեցին։ Մի բառ ավելացնեմ, պարոն Բաբաջանյան, որպես ինֆորմացիա, որ տեղյակ լինեք, որ համայնքային կառույցը ուկրաինական այո ունի ծրագրեր, որոնք արդեն սկսվել են իրագործվել Հայաստանում եւ բանակաշինության եւ տակտիկական բժշկության առումով, եւ մենք շատ շուտով կտեսնենք արդյունքները եւ
Փորձը ուկրաինական ամեն ինչ անում ենք, որպեսզի կարողանանք ներմուծել Հայաստան, որտեղ դա շատ կարևոր է։ Հրաշալի։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներ Ուկրաինայից մեզ հետ ուղիղ տեսակապի միջոցով միացած Խմելնիցկի մարզի հայ համայնքի ղեկավար Սուրեն Ավագյանը, որը ինչպես լսեցիք, մասնակցում է ուկրաինական պատերազմին, մենք խաղություն մաղթենք այդ երկրին, ես էլ այսօրվա համար ուզում եմ ամփոփել իմ այս ծրագիրը, եթերը շարունակելու եմ գործընկեր Ջերայր Ոսկանյանը, այսքան այսօրվա համար, մնացեք բարով, կհանդիպենք։